Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս լուսավոր դրական Սոսե Բաբանին։ Բարև ձեզ Տիկին Բաբայան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում կրկին հյուրընկալելու համար։ Տիկին Բաբայան, մի քանի օրից հրաժեշտ ենք տալու ցուլի տարուն եւ թևակոխելու ենք Կապույտ ջրային բագրի տարի։ Ցուլի տարին դժվարություններով, ցավերով լի տարի էր։ Ինչ է կանխատեսում մեզ համար ջրային բագրի տարին, մասնավորապես Հայաստան աշխարհի համար։ Ինչ կանխատեսումներ ունեք, ինչ է մեզ բերելու ջրային բագրի տարին։ Ուրեմն 2022 թվականը դա որպես թվանշան ինքը վերջին 2022-ը ուզում եմ արդեն ամբողջ տարին ամփոփելու տեսակետով տեսնենք վագրը ինչ ջրային կենթանին ինչ ատրիբուտներ է մեզ տալու, որ մենք կարողանանք օգտվենք ու գնանք առաջ։ 22 թվականը նախ նշեմ, որ չեմ ուզում ոչ մի վատապես բացասական բան չեմ ուզում մեր սիրելի հերոստանդիտողներին ասել, որ հետո սա կոչվում է ամփոփիչ, ոնց որ հաղորդում, ամեն մարդ այդպիսի հաճախ գրում է, որ ամփոփիչ, եթե տարին փակվում է, պետք է ինքդ քո առաջ պատասխանատու լինես քո լավ գործերի, վատ գործերի համար։ Հիմա որ մենք Կապույտ վագրին ենք ընդունում, ասում ենք, այ վագր ջան, գալիս ես, դու Հայաստանի վիճակը որ տեսնում ես, վատ է, ծայրահեղ վիճակում էր, հիմա վագրը հզոր կենթանի ենք մենք ընդունում, բոլորս միասին աղոթենք, ասենք բարով եկար վագր, դու պաշտպան ես մեր ազգի համար, անկախ նրանից, եթե ասում ենք արյուց, ուրեմն հասկանում ենք կենթանական աշխարհում ամենաուժեղ լիդեր կենթանին, հիմա լիդեր կենթանի է գալիս մեզ այդ ամբողջ տարին վարելու համար, հաստատ մի լավ բան միտք կա գալու եւ համ լինելու է զույգերի միավորման տարի, համ լինելու է ջերմության տարի, 2022-ը միջի զրոն, որ ես իրան խորհրդանշում եմ որպես արեքակ, փորձեք յուրաքանչյուրդ 2022 գրեք եւ 0-ի մեջ է տվել ճառագայթներ, տես թիվը ոնց է տականում, այնքան գեղեցիկ բան կա այդ թվի մեջ, ասինքն երկուսներին ջերմացնումը, լուսաշող իրաճառագայթներով լուսաշող տալիս է ապագա, ասեմ, ապագան կկերտի, ուժեղ կլինի եւ այսպես հանգիստ չենք լինի, էլի մենք հանգիստ չենք քնի։ Այս արեքակը, որ ես ասում եմ, զրոն նկարեք եւ ճառագայթներ ուղեք, այդ ճառագայթները մեր սփյուռքում ապրող այն հզոր մարդիկ են, վագրի կամքով, որ իրանք կարտնանան եւ չեն թողի, այն կրիտիկական պահը ասեմ, արդեն բոլորը արտնանում են, որ փրկեն մեր Հայաստան աշխարհը։ Տիկին Բաբան, իսկ կոնկրետ վագրի տարուն ծնվածներին ինչ է սպասում։ Վագրի տարուն ծնվածների միանշանակ, եթե ամուսնացած չեն, ամուսնանալու են, եթե ունեն ֆինանսական ինչ-որ խնդիրներ, որ չեն կարողանում բանկերի բանի հետ հաշիվը փակել, ելքը գտնելու են, առաջինը հենց վագրի իրան ան նայում, այն ոնց որ ասած, ասում են, առաջ իրա արտնաջրում, հետո կողքին տեսնի ոնց է կատարվում, առաջ իրա, իրա աղբյուրը իրա մեջ է լինելու, իրան ջրելու է, հզորանալու են։ Իսկ ավելի շատ նայեցես հունիս, հուլիս, օգոստոս, վայ ներողություն, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, կույս, կշեր, կարիճ, այդ երեք բոլորը հետաքրքիր է, որ այդ համաստեղության նշանի մարդիկ, բոլոր փոքրից նոր ծնվածից մինչև 100 տարեկան մարդիկ վագրը հետաքրքիր ձևով է նայելու, որ կարիճը չի խայթում, ուղղակի կարիճը միշտ ճշմարիտ է լինում, բայց ճշմարտությունը սուր է լինում։ Ես կարիճների նկատմամբ սովորաբար ասում եմ, որ կարիճի տարում ծնվածները մի քիչ խայթող են, ոչ, իրանք շատ-շատ ճշմարտախոս մարդիկ են, դե այդ սուր լինելը, եթե մարդու երեսին իր իսկական անձը լրիվ մեկնաբանում ես, ծակող է լինում, դրա համար ասում են կարիճները չեն կարողանում մի քիչ, ոնց ասեմ, էլի մի քիչ թաքուն բաներ պահեն, ինչ կա արկա երևացող է, եւ դրա համար ասում են սուր տարի, սուր են կարիճները, բայց իրանք կույսերին եւ կշերտներին
Բանը մի քիչ լավ մեկնաբանեմ, ուրեմն սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, գույս, կշեր և կարիճ, վագրը դրանց ուրիշ ձևով լուսաշող ապագա տալու, ոնց որ հովանավորի, որ իրանց փողերի ելքը լինի, մուտքը լինի, գործարքը միանգամից լավ լինի, հնարավորությունները բաց տալիս է, գույսերին տալու է տուն, տներով ապահովելու է, ով որ անոթևան են, կամ ելք է մտում երեխաներին ապաստարան, այդպես գույսերին կշերտներն էլ նժարները այ բերելու է բալանսի վագրը, լավ նայելու է, գույսն էլ, կարիճն էլ հանգիստ ենթարկվելու է այդ երկու համաստեղության նշաններին։ Տիկին բաբան, իսկ որ համաստեղություններն են, որ այս տարի վագրի տարում ավելի խոցելի են լինելու, ավելի զգուշավոր լինեն, որպեսզի վագրը հանկարծ նրանց վատ աչքով չնայի, այսպես ասած։ Վագրը ընդհանրապես վատ աչքով չի նայելու։ Մենք եթե ցանկացած մարդ անձնավորության, այն ամենաագրեսիվ մարդուն, եթե մենք իրան բնութագրում ենք ամենալավագույն կողմերը, ինքը իր մտքում անալիզի անում, ասում է, ես այսքան լավ կողմեր ունեմ, սկսում ինչքան իր մեջ դրական էմոցիաներ կա, դրանք են ծնվում, դրանք են առաջանում, եթե այդ կենթանակերպը մենք ուժեղ լինելով որպես լիդեր, ես չեմ ուզում, որ ասեմ, ինչ որ մեկը լիդեր կլինի, մեկին կճնշի, չկա, մանավան թիվը, 2022 թիվը, եթե ասեցի զույգերի միավորման տարի է լինելու, դա բոլորին է վերաբերում, ամբողջ 12 համաստեղություններին, որ բոլորն էլ օգտվելու են այդ վագրի, բոլոր կենթանակերպները, հերթով կարգով բարիք են օգտվելու, ուղղակի այդ երյակը չգիտեմ, հետարքիրը ամբողջը որ նայում եմ, ու երեք ներկյոս սկսող զարմանալի ինչ-որ բան կա էլի, որ այդ կյի զորությունը, որ իրանք 1-2-3, այդ երեքը հավաքվել են, ոչ թե հավաքվել են, իրանց շարքը հենց այդպես է սկսվել, միշտ իրանք կարողանում են մի տեղից դուրս պրծնել հաջողությամբ, ոչ թե եթե այսպիսի մի բան կա էլի, եթե երեք հոգին չհամախմբեն, ուժ չեն առաջանա, համախմբել են, ուժ են առաջանում, իսկ այս տարի ամբողջ 12-ն են համախմբելու և վատ լավ չի լինելու, որ ասում եմ թիվը, եթե արեքակը մենք մտցնում ենք թվի մեջ, մենք տալիս ենք ճառագայթ, այդ ճառագայթը թող հավասար բաշխվի բոլորին, այստեղից գիտեք ինչ ես մտածեցի, արազու արևը հիշեցի, որ ասում եմ, ոնց էր ասում, ընդգծել եմ, լսում եք, սպասեք մի փոքր, ես ձեզ կպատմեմ բոլորը սկզբից, գնում եք, լավ, ես ձեզ կպատմեմ, ես կպատմեմ ծաղիկներին ու խոտերին, հեղինակը ինչ էր ուզում ասել, որ երեխան հիվանդ էր, ծաղիկներին պատմում էր, սիրուն կակաշներ, խոտեր, բոլորը լսեք, իմ աղջիկն էլ ձեր նման մի ծաղիկ էր, գանգրահեր, սիրուն, անուշ մազերով, բայց նա արևը խնայեց իրեն և մի շող չտվեց, բժիշկը դեղատոմսում գրեց, ձեր աղջիկը արևի հիվանդ էր, հիմա այս տողերը կարդալուց դրա համար ուզում եմ ոչ մեկը, ոչ մի ընտանիքում արևի հիվանդ մարդ չլնի, որ վերջաբանը վատ ավարտի, դրա համար եմ այդ զրոն ես օգտագործում, որ բոլորին հավասար բաշխվի և ոչ մեկի սիրտը տխուր չլնի, որ կարողանան հավասարապես օգտվեն արևի բուրմունքից, արևի ջերմությունից և բոլորը հավասար ձևով, կարծես թե արդեն երևում է այն շողը, որ մարդիկ արդեն սկսում են մեկ-մեկ արդեն մտերմանալ, կչանում է այն խավը, որ ուժեղ էր, այ լիդերություն էր, մենք զգացինք խնդիրը, երբ որ լուծում ես մեկ անհայտով հավասարում ես կազմում, ավելի հեշտ է, երբ որ արդեն երկու անհայտով կազմում ես, ասում ես, ես մի անհայտը գտա, մի անհայտի պայմանը չեմ հասկանում, հիմա մենք մյուս անհայտի պայմանն էլ հասկացանք, որ կարողացանք ելքը գտնել ջերմացնելու, չեմ ուզում բոլորին հավասար լինելու, նորից եմ ասում, նորից թող կրկնություն չհնչի, բայց գեղեցկությունը թող ևս մեկ անգամ բոլորի օջախները մտնի, այդ զրոն նորից դուք հենց որ ովքեր լսում եք, անթաս զրոյի վրա դեղին վերցրեք ու այսպես զրոն ու այսպես ճառագայթներ տվեք, ու այսպիսի ճառագայթները կտեսնեք, անհավասար բան չկա, բոլորիս
բոլորն էլ այս պահին թող գրիչը վերցնեն, որ սև ու սպիտակ չլինի, սև ու սպիտակը վերանա, գնա, արդեն հոգնել ենք այդ իրավիճակից, վերջաբանը թող լավ լինի, էլի, այդ այն մարդը, ես զգում եմ, այն մարդը, որ նստած է լսումը, այս պահին ինքը ավելի խոշոր արեգակա նկարում, եւ այսպես ուժգին ձևով արեգակի կենտրոնի խփումը ասում է, այո, ճիշտ է, պետք է մենք այս արեգակը տակացնենք, ու ինչի պետք է, օրինակ, ադրբեջանցիները, թուրքերը ազատ, ինչքան ուզում են, որ չխոսեն, որոշել են, որ այս լավատեսորեն, լավ մտքեր, բայց հարգելիներս ոնց կարանք, մի քիչ ծածկենք, ուղղակի ուզում ենք, որ լավ լինի, պետք է արտանան, որ լավ լինի, ժողովուրդը պետք է արտանան, որ գան, ձերքը, մի ձերքը ծապ չտալիս, երկու ձերքն է ծապ տալիս, գանք բարևենք ու ասենք համեցեք, եկեք, ես կուզեի սրտանց ուզում եմ, անկախ լրիվ ուրիշ մարդ գա, ամեն ինչ տեսած, հագեցած, հոգին հարուստ, սիրտը հարուստ, ամեն ինչը առատ իրա հետ, որ մենակ ուշադրությունը հայրենիքի նվիրվածությունը լինի, այ այդպիսի մարդ եմ ուզում, արեգակը գա մեր երեքիր ու ջերմացնի, տարբերություն, բաբայան, գալույա, այո, կգա, այսպես եթե չգա, մենք կործանվում ենք, ոչ մի կողմում շարժ գոյություն չունի, ոչ մի կողմում, չգիտեմ, ես ուզում եմ ես երկու օրվա մեջ նորից մտնեի Սյունիք, մի հատ Սյունիքի մարդկանց տեսնեի նախատոնական տրամադրություն, հորդորեի ասի լավ ալինելու, մենք ուժեղ ենք, մեր սարերի նայեք, մենք երբեք պատմության մեջ մենք չենք նահանջել ու չենք էլ նահանջելու, հիշեք տես ինչ հերոսներ ունենք, ինչքան հերոսներ դեռ կան, որ պիտի գան, նախատոնական այդպիսի բան էի ուզում ուղերձ ուղարկեի, Սյունիք, Տաուշ, սահմանամերձ մարզեր, բոլոր սահմանամերձ, մեր Արցախը, երբ արցախցիները արդեն ինչ ճանաչում են, երբ որ ես ասում եմ, երբ որ ասում եմ Սյունիք, համատեղ ռուսերին այսպիսի մի բան կա, մը գվարիմ Լենին, պատրաստումովայեմ պարտիա, մը գվարիմ պարտիա, պատրաստումովայեմ Լենին, երբ որ ասում եմ Սյունիք, հասկանում եմ Արցախ, երբ որ ասում եմ Արցախ, հասկանում եմ Սյունիք, ես երբևէ Արցախը չեմ մասնատել, ես պահին այ Արցախն է շատ վիրավոր վիճակում, հերթը… Այ արևի հիվանդ։ Արևի հիվանդը, այո, Արցախն է, այդ մարդը բացի գութը կշարժվի, որ հնարավորություն ունի, իր ամբողջ հնարավորությունները օգտագործում է, իր շրջապատը ներադնում ու մեզ փրկում է արևի հիվանդ լինելուց, մենք կջերմանանք, մենք կհզորանանք, մենք կառուգանանք, կենթանակերպի բոլոր նշանները կուրախանան, թե ամսով լինի, թե չգիտեմ տարով կենթանակերպները, ամսով այ աղեղնավորների համար, ամսով դեկտեմբեր ամսվա աղեղնավորները կարողանալու են իրանց նետո աղեղով թիրախավորեն Թուրքին ու ահազան գտան, որ այսպիսի վտանգասպասում ու արագ կանխվելու է, աղեղնավորների մոտ այդ բանը լինելու է, Երանի թե եկող մարդը, նշանակող մարդը լիներ աղեղնավոր, ամսով աղեղնավոր։ Տիկին բաբան, իսկ խեցգետիններին ինչ է սպասում, խեցգետիններն են որոշակի օրեն ջրի հետ կապված, որ համաստեղության նշան են, նրանք առհասարակ խեցգետիներին բնորոշում են ընտանեկան, այսպես մայրական բնազդով օժտված համաստեղության նշաններ, այն նրանք ինչ-որ առավելություններ նրանց տալու է վագրը։ Վագրը խեցգետիներին, ասում եմ, նախ ես չեմ ուզում, տեսեք, սկզբից ասացի չեմ ուզում, զգացողական, ոչ թե ես չեմ ուզում, զգացական դաշտը սա ինձ ասում, ամենալավագույն մաղթանքը տալիս ես կենթանակերպի բոլոր նշաններին, բայց որ ասեցի առաջ իրա արդն է ջրում, վագրը, որ ջրային է, էլի, ինքը գալիս է ջրային կենթաների համար ավելի բարենպաս պայմաններ ստեղծի, խեցգետնի համար, ձկների համար, ջրհոսների համար, վագրը հենց իրա համար, դրանք ձկները իրանց լավ են զգալու, միշտ ձկները օրվակեսում սկզբից բնավորության տրամադրվածության, սկզբից մեղմ են, հետո դառնում են ագրեսիվ, այս տարի վագրը ասում է ես եմ լիդերը, այսպես մի զարկով ամբողջ տարին պետք է լինես համատեղ, հավասար, ուրախ, ժպիտ, նույնիսկ հիշացնում այդ ջրային կենթաների, որ ժպիտ, մի ժպիտ, ժպտա, որ արևը լավ հայլի, եթե լավ չես ժպտում, արևը լավ չի փայլում,
սերտուր, շրջապատից սերտուր, ջրային կենդանիներին իսկ մնացածին արդեն հավասարապես զբաղվում է։ Այն 3-ը մի կողմ, այդ 3-4-ը մի կողմ, մնացածը իրենց շվաքի տակ նորմալ այստեղ տարբերություն չի լինելու, որովհետև թիվը ընդգրկված է 2-2, որպեսզի կարողանա բոլորին հավասար ձևով զույգավորի, միավորի, ընտանիք ստեղծի, փողով, դրամական ամեն ինչով մի խոսքով։ Տիկին բաբան, առհասարակ ասում են տարեմուտին, ամանորին ընդառաջ պետք է տանը ջարդված իրերը, հին իրերը դուրս հանես, որպեսզի նորը առատություն գա տուն։ Ընդհանրապես դա ուղղակի կարծրատիպ է թե իրականություն։ Եվ ինչ անել դեկտեմբերի 31-ին, թե դուք զրույցի սկզբում շեցիկ թե ինչ պետք է անել, բայց խնդրում եմ կոնկրետ այդ հարցին մի փոքր մանրամասնենք, որովհետև վստահ եմ մեր հետևորդները սպասում են ձեր խորհրդին, ձեր պատասխանին այս առումով։ Ես առաջին անգամ չեմ ասում, մի շարք անգամ ասել եմ, որ եւ որ արդեն պատրաստում ենք 5 տարին, նախ 5 տարին մի լավ կնշեք 5 տարվա ինչ եղելա, չի եղել, ինքը որպեսի չնեղանա, անպայման 21 թիվը որպեսի չնեղանա, իրան նշենք, ասենք քեզ ուղարկում են կողք, քեզ զգացի ինչ եք արել, բայց քո միսիան մի քիչ անընդունելի է, տոնական իրան գլորում ենք, արդեն կարելի ասել հոգեվարքի մեջ է մտնում արդեն 5 տարին, նոր տարի 22-ը որ դիմավորենք, բայց 22-ը ոնց ասեմ, 22-ը անընդհատ ոնց որ մեկը իմ ականջին ասում է սոսե, լավ բաներ ասա, հանկարծ այն վատ բաները չասես։ Ուրեմն հաստատ լավ ալինե։ Չգիտեմ, իրոք ականջիս մեկը այս պահին աներևույթ ձևով ես զգում եմ, որ ասում է ոչ մի վատ բան չ, սա ինչ որ ներքին տիեզերական հզոր ուժը, որ ականջիս հեռախոսի նման կանչում է, որ թերքուս ժուրնալիստը քեզ ինչ հարց է տալիս, է դու աշխատի այն ամենալավագույն ձևով իմպուլս հաղորդի։ Մենք անհամբեր, որ ասում ենք ժողովուրդը անհամբեր սպասում է, անհամբեր սպասում է ժողովուրդը, չգիտեմ, սենց իմպուլսները լստեմ, բոլորի տները թող ջերմանա։ Այդ կոտրած ապրանքները, որ ասացի, ես իմացա, թե արդեն ավարտեցի, ինչքան հայելիկա կողքը թեկուս քերված, ափսեկա մի քիչ ջարդված, հին շոր էր, չգիտեմ, ինչ որ տան մի տեղը ահավոր ճակա անպես արեք, որ կոսմետիկ վերանորոգեք, այդ հին 2-3 տարվա ճակա ճակը վերացրեք, որպեսզի աչքի չզառնվի, 5 տարվա բոլորը թափեք, նորը եկեք, կտեսնեք, որ ավելի քարապատիկ, ավելի ինչ քարապատիկ, հարապատիկ ավելի Աստված տալու է, որովհետև նորմերի մեջ ես, չես ուզում արդեն հոգնել ես, այդ վատ կոտրած, ինչի ենք պահում այդ կոտրած ափսենները, սպասքը, ում ա պետքը, թե կուզ իրը, որ ոտը ջարդված է, մի կերպ հաց ուտելու ժամանակ հանկարծ քեզ հիշացնում է, ասինք ասում է, հիշացնում է, որ դու շպրտի, արդեն նորով, մարդիկ ասեն, բա հնարավորություն չունենք, հազիվ եղածով յոլա են գնում, չէ, դուք արեք այդ քայլը, Աստված կտա, բոլոր դռները չի փակում, մի դուրը ներողություն, մի դուրը բաց է եւ ժողովրդին կբավարարի անպայման։ Տիկին բաբան, դուք նշեցիք կոտրված հայելիների մասին, ես հիշեցի, որ մեր հետևորդները այդ հարցին դեռ վաղուց էին տվել, որպեսզի հնչեցնեմ հայելու ուժի մասին, օրինակ կա սովորույթ, կա կարծրատիպ տարածված, որ եթե հայելին կոտրվում է, ուրեմն ինչ-որ մի կորուստ է ունենում ընտանիքը կամ ինչ-որ մի չարագուշակ, ինչ-որ ազդեցություն է ունենում, հա, իրականում հայելին ինչ ուժ ունի եւ որքանով է այդ կարծրատիպ, որ դարեր շարունակ փոխանցվել է իրականությանը համապատասխան։ Ու ես կավելացնեի, նույնիսկ եթե աղը թափվում է, այո, մարդիկ վախվորած մի բանի մեջ է մտնում, վերջ, արդեն ինչի համար եմ ասում, աղը թափվեց, միամի ձերքդ կպավ, աղը թափվեց, արդեն գլուխը, ուղեղը, այնպիսի համակարգը միշտ, չգիտեմ, հիշողություն, մտածողություն, երևակայություն, զգայնություն ըմբռնում։ Այ այդ գմբեթը, որ մեր գլխուղեղում տեղադրված է, երբ որ արդեն աղը թափվեց, հայելին ջարդվեց, այս գմբեթը ինքնստինքյան փլվեց վախի զգացողությունից, ոնց որ մարդ վախից, այս գմբեթը փլվեց, արդեն սկսեց սիստեման աշխատել, որ քեզ մի վատ բան ա լինելու,
Եթե ծրագիրդ ուղեղին տալիս ես, այդ կարծրատիպ կարամ ասեմ, դա կարծրատիպը, որ կարչում է մարդու հոգուն ու դուրս չի գալիս։ Ու դառնում է իրականություն։ Ու դառնում է իրականություն։ Ծրագիրդ ոնց են ասում, վատ բաներ մի ասա, էլի խոսքը ուժ ունի։ Արդեն մարդ վախենում է, ասում է, մեկը անիծում է, այդ անեծքը ինձ բռնեց։ Խոսքի ուժը, արդեն ուղեղումը իրան ամրապնդում ես, ամրակալում ես, սեփականաշնորում ես, որ երբ է կատարվելու, կարող է երկու ամսից կատարվի, կարող է անմիջապես տեղում կատարվի, բայց հայելիների ոչ թե ջարդվելը, օրինակ ննջասենյակներում պետք չի հայելիներ շատ լինի, որովհետև մարդ կարող է քնից վերակենում, գիշերվա, ինքը իրան քնաթաթախ տեսնի ու վախենա իմանա, թե ուրիշ մարդ է սենյակի մեջ։ Կամ եթե պարկում են, դռները բացում են, այդ գարդերոբի պահարանների դռները բացում են, որպեսի արթնանալուց, միամիտ արթնանալուց ինքը իրան չտեսնի, դրանով է, այ հայելները դրանով է, որովհետև ուղեղը դեռ չարթնացած։ Ընդհանրապես ասում են, երբ որ անգամ մահացած մարդ է տանը լինում հայելիների վրա սպիտակ, այս որպեսի հայելին այդ հիշողություն ունի, այ այդ մեկը արդեն ուրիշ մեկնաբանություն եմ տալիս, իրոք հայելին հիշողություն ունի, մեկ որ նայում ենք հայելու մեջ, ասում ենք, ես 3 տարի առաջ ոնց էի հիանում, այ այն անկյունից ես ինձ տեսնում եմ, հիմա ինչի եմ ծերացել, այդ հիշողությունը հայելու միջով իրոք զգում ես եւ հայելին քեզ պարգևում է։ Կամ ես բոլոր որ տարեմուտը ովքեր չեն հասցրել, ես 4 օր առաջ միտեղ հյուր էի ու շատ վատ չկարողացա սուրճ խմել, տեսա ամբողջ պատին կպցրած էր մահվան թափորի դեմից տանող նկարները, 3 տարվա մահացած, 5 տարվա պապերի, ընդհանրապես հայկական սովորույթ է կարծես։ Սովորույթ է, իրան գիտեն, դա շատ հարգանքի մեծ նշան է, բոլորը, եթե մարդը ֆիզիկապես տարել է հողին է քանձնել, նկարները տարին լրացել է աուրա, որպեսզի երեխաները այդ էներգետիկան չզգան, այդ բացասական են, ոչ թե մաքրել, այլ վատ բան է բերում։ Այդ դա արդեն ամեն նկարի նայելուց մահվան թափորի դեմից տանող նկարը, կարծես հոգին չեք թողնում, որ հանգստանա։ Չենք թողում, որ հանգստանա, տանում ենք գեղեցի, գերեզմանները փորում ենք ու դնում ենք ու հոգին մեզ ասում է շնորհակալ են, որ ինձ բերեցիք, իմ նկարը բերեցիք իմ մոտ։ Այսինքն մենք թվում է, թե հարգանքի նշան է, բայց իրականում հոգուն հանգստություն չենք թողում։ Այո, անհանգստացնում ենք ու ես հենց այդ իր պապիկ տատիկի նկարը պետք է ուզում էի ես, աղջիկը վախեցավ, թորնիկը վախեցավ, ասում եմ ես նկարներին, որ մոտիկանում եմ, վախենում եմ։ Մորը խնդրեցի, տեսնում եք աղջիկը ոնց է վախենում, ամեն օր վախվորած վիճակում ապրել, խնդրեի այդ մեկն էլ հասցնեք, դա վիրավորական չէ, դա շատ մեծ գործ է քանում, որպեսզի ամեն մեկը իր տեղում, որպեսզի հանգիստ ձևով նորարին դիմավորի։ Իդեպ, Տիկին Բաբան, շատ հետաքրքիր մեր զրույցը ծավալվեց, տարեմուտին դեկտեմբերի 31-ին առհասարակ կրկին մեր հայկական սովորույթների մեջ է մտնում, որ գնում են մահացած անձանց հարազատների շիրիմներին, կարծես թե նրանց այսպես ասած ամանորը շնորհավորելու, տարին այսպես նրանց հրաժեշտ տալու, հա, սա ինչքանով է ազդում մարդու վրա հետագայում, կենթանի մարդու վրա, սա ինչ։ Հունվարի 1 նշանակում է տոնակատարություն մեր աշխարհային մարդկանց համար, իսկ մենք արդեն մեր ամեն ինչը, տոնախմբությունը մեր երեխաների համար կատարեցինք, ուրախացանք, արդեն հաջորդը հիշում ենք մեր նահատակված մարդկանց, որը ժամանակին, որը անժամանակ, դա արդեն հարգանքի նշան է, մի փոքր կոնֆետով, չգիտեմ որպես դեկտեմբերի 31-ին կարելի, ոչ հունվարի 2-ին, հունվարի 2-ին, չէ, դա լրիվ ոնց ասեմ, արդեն սիրտը փշրվում է, էլի փշրված սրտով չի կարող գա, բաժակ վերցնի եւ սենց լացակումած աչքերով ասի, երեխեք ջան, ձեր կենացը, նոր տարին շնորհավոր։ Չէ, այդ ուրախ տրամադրվածությունը եղած երեխաների սիրտը ուրախացնենք, թող իրանք ուրախ, երեխաները ոչինչ չեն հասկանում, նոր արդեն հաջորդ քայլ է դեպի գերեզմաներ, դեպի մեր շիրիմների, մեր, չգիտեմ, բոլորս էլ հարգում սիրում ենք, ոչ մեկը չկա երեխա, որ իր ծնողի, իր երեխան, այս պատերազմի զոհերի հիշատակը ճիշտ է, կարող են ծնողին, կարող է ինքը լսում է եւ սրտի խորքում վիրավորվում, որ ոչ, հունվարի 31-ին ես պետք է իմ երեխայի
արդեն կոկորդս խեղդվեց։ Դժվարա, դժվարա իրան ցապացուցել, որ սկզբից այն տան ընտանիքի երեխաների համար, հետո մենք գնանք մեր այդ երեխաների մոտ։ Այ այ չի ուզի, որ նոր տարվա շեմին այսպիսի էլ չլինի, էլ ոչ պատերազմին։ Այսպես էլ եմ մտածում, ասում եմ, բոլորը գրում են, նոր տարվա մաղթան գրում են, խաղաղություն, երջանկություն, բոլորի ամենալավագույնը, մաղթանտերի ժամանակ ամենալավագույնն էին գրում, ասեմ, անթաքույց ձևով, անտեսանելի մարդ դառնայիր, գնայիր այն խոշոր գերտերությունների, պետությունների ղեկավարների տուն, տեսնենք նոր տարվա շեմին իրենք ինչ մաղթանք են ասում, ու հանկարծ խաղաղություն, երջանկություն, բախտավոր լինեք երեխաներ, ու խոսքը հանկարծ տեղ հասներ, անթաքույց, թաքուն ձևով գնանք, ասենք, ասածդ հիմնավոր է, ինչի՞ ես լոկ խոսքեր ասում, խոսքը ասում են, որ իրագործվի, այսօր սեղանին ասում եք խաղաղություն, օրը վերջացավ, պատերազմ են սկսում, այ այդպիսի մեկը մի հատելի, մի հզոր արեքակ, մի մոլորակ, չգիտեմ, մի հզոր ուժ լիներ, որ ասեր ամեն մեկըդ հիշեք ձեր նոր տարվա մաղթանքը, այ երկիրը այդպես պիտի լինի, ոնց կարելի է, չէ՞։ Տիկին բաբան, առհասարակ կա նաև տարածված կարծիք, որ դեկտեմբերի 31-ի լույս 1-ի գիշերը տեսած երազը ինքը այսպես միստիկ երազ է եւ ինչ որ նախազգուշացնող երազ է, կխնդրեի նաև այդ առումով ձեր մեկնաբանությունը։ Տես, երազների մի քանի տեսակ կա։ Մի տեսակը ասեմ, եթե ես նախորդ տրամադրված եմ ու ինչ երազ պետք է դուք տեսնեք, այս ջուրը վերցնում եմ, ենթադրենք խորը քնած ես, այս ջրի մի կաթիլը շորթերի կաթացում եմ խորը քնած ժամանակ, դուք մի անգամից տեսնում եք ծովափնյա, ծով, չգիտեմ, վայելում ես ծովի այդ հմայիչ, այդ ամառ, թեկուզ մեր մոտ ձմեռ չէ, կարող եք այսօր այդ փորձը անել եւ բազմիցս բոլորը կարող են անել եւ համոզվեն, որ երազի կաթած ջուրը, ուրեմն գիշերը դու տեսնում ես ծովափնյա հանգստություն, օծանելիքը բերում ես քնած ժամանակ, էլի հոտը դնում ես քնած մարդու հոտառությունից, մտնում է գործարաններ, մտնում է օծանելիքի խանութներ եւ ընտրություն է անում գիշեր երազում, որ օծանելիքը ինքը առնի, այ այդ երազի այդ կարգը, երազի տեսակը, որ երեկոյան ենթադրենք ինչ որ խոսում եք, այդ տպավորությունների տակ երազը տեսնում ես ու այդ էլի չկատարվող երազներ են, բայց որ ասում ենք 100 տարի այս մարդու անունը տված չէ ու երազից ինքն է եկել ու դա ճշմարտություն է, այդ երազը արդեն իրական մեկնաբանության կարիք ունի, որ ընդհանրապես ոչ խոսք է եղել, ոչ մի բան, որտեղից որտեղ երազում եկել է ու այդ համոզվեք, որ երազը ուժ ունի, այդ դա հոգիների գոյությունն է, որ երազով գալիս է քեզ նախազգուշացնում օրդ ոնց է լինելու։ Իսկ որ բակ երազ են տեսնում, բգնան ջրին պատմեն, դա ապրես, ես էլ էի ուզում էի լրացնեի, սովորաբար ջուր ունի ամենամեծ էներգիան, ազդեցություն ունի, ինքը ամբողջը վերջ եւ դրական իմաստով եւ բացասական իմաստով, բացասական իմաստը նաեւ, որ ջրում կարող է մարդիկ վնասներ կրեն, չեմ ուզում դրա մասին խոսեմ, բայց ջուրը այնքան հզոր էներգիա ունի, երբ որ դու պատում ես, ամբողջ այդ բացասական էմոցիան տանում է ու դու կարաս հանգիստ արդեն երազդ պատմես մայրիկիդ, հայրիկիդ, քույրիկիդ, ընկերներիդ, արդեն ուժը էլ չկա վտանգավոր բան, որովհետև ամեն ինչ ջուրը տանում է, ջրին ես պատմել, ջուրը քեզանից հանեց, քեզ ապահով կյանք պարգևեց։ Տիկին բաբայան, եւ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ ձեր խոսքը, ձեր դրական լուսավոր այս աուրան փոխանցեք նաեւ մեր հետևորդներին, ձեր տարեվերջյան խոսքը մեր հետևորդներին, ձեր հետևորդներին բազմահազար, ես գիտեմ, որ բազմահազար հետևորդներ ունեք, հա։ Իմ խոսքը, ուրեմն, հարգելի հայեր, հիմնականում հայերին, եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ ամբողջ Սփյուռքում, այս տարի լավ տարի կլինի, մենք ամեն ինչին արդեն վարիանտը, ձևը գտել ենք, ինչքան խռով սրտեր կա, թող նոր տարվա գիշերը բոլորը կենանց խփեն,
Թող բոլորի դռները բացվեն, թող բոլորի դռները փակ չլինի։ Բոլորը գան սիրով ձեզ նոր տարին, ողջագորվեք իրար հետ, շնորհավորենք, արդեն մենք այնքան ենք հոգնել, այս մեր, այս եկող այս երկու թվերից, այս թիվը լավ թիվալնելու։ Եվ ուզում եմ այս մի փոքրիկ սիրո արտահայտությունը ասել, սեր, արեքակի մասին, որ խոսացի, ասում են, ինչ է կյանքն առանց սիրո, փշոթուփ է առանց վարդի, ապրում է բայց թվում է, թե ապրում է առանց սրտի, սիրեք իրար, սիրո հրից արևն անգամ կջերմանա, քիչ առաջ որ ասի, սիրո համար գարուն է միշտ, սիրո համար ձմեր չկա։ Այսպիսի գեղեցիկ խոսքերը ուզում եմ այս ցրտաշունչ, այս մի քանի օրը բավականին ցուրտ է, բոլորի օջախներում միշտ գարուն լինի ու բոլոր զուգերը անհամբեր, որ իրար սպասում են, արժանանան իրենց սիրոյին։ Շնորհակալ եմ դրական նոտայով մեր զրույցը ավարտելու համար։ Ձեզ ևս շնորհավորում եմ, Տիկին Բաբայան, թող գալիք տարին ձեզ ամենակարևոր առողջություն բերի, սեր ու խինդ ու միշտ այսքան դրական ձեր էներգիան, որպեսզի փոխանցեք մեզ բոլորիս։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, նույն բարի մաղթանքները ես եմ ձեզ բոլոր ձեր անձնակազմին տալիս։ Շնորհակալ եկող նոր տարին։